Ոչ միայն գեղեցիկ ու խելացի, այլև մտահոգ մեր երկրի ապագայով Բարգավաճ Հայաստան կուսակցության գեղեցիկ սեռի ամենաակտիվ ներկայացուցիչներին միմյանց շուրջը համախմբել, կանանց խորհրդի անցած տարիների գործունեությունն ամփոփելու և առաջիկայի ծրագրերը միասնաբար քննարկելու որոշումը։ Խորհրդի պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանն այսօր ևս իր հիմնադրած կառույցի կողքին է։ Մենք մեծ աշխատանք ենք կատարել անցած 5 տարիների ընթացքում։ Մեր խոսքը գործ է, դա կասկածելու ոչ մի տեղիք չի տալիս։ Ես մեծ սիրով ստանձնել եմ այս պատվավոր աշխատանքը, ես ձեզ խոստանում եմ, միասին կաշխատենք, և ես լիահույս եմ, և լավատես եմ, ձեզ հետ բոլորս միասին պիտի տեսնենք մեր ծաղկող բարգավաճ երկիրը։ Մեծածավալ գործունեություն Երևանում ու Հանրապետության ամբողջ տարածքում ուշադրության կենտրոնում առավելապես մեր երկրի թիրախային խմբերն են։ Սոցիալապես անապահով ընտանիքներից մինչև Արցախյան պատերազմի հերոսներ, միայնակ թոշակառուներից, տարեցներից ու հաշմանդամներից մինչև երեխաներ, աջակցությունն այս տարիներին բազմակողմանի է եղել։ Ինչ գործել որ արվել է թե Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի, թե Տիկին Ծառուկյանի միջոցներով, նպատակաուղված է եղել մեր հասարակության առաջնահերթ խնդիրների լուծմանն ու հոգսերի թեթևացմանը, որոնք չեն արվել միայն մեր կուսակցականների համար, այլև արվել են Հայաստանի Հանրապետության բոլոր այն քաղաքացիների համար, որոնք դիմել են մեզ, ամենևին չհետապնդելով որևէ քաղաքական շահ։ Կանանց հիմնահարցերի լուծումները չեն սահմանափակվել, իհարկե, միայն այցելություններով մարզեր և քաղաքներ և այլը։ Այդ հարցերը տեղափոխվել են անմիջապես ազգային ժողով, ինչ որ կատարվել է, չէր կատարվի երբևիցե, եթե չլիներ, իհարկե, պարոն Ծառուկյանի ընտանիքի կողմից այդ մեծ արված ֆինանսական և ինչու չէ բարոյական աջակցությունը։ Խորհրդարանական ակտիվ գործունեությունն այսուհետ առավել մեծ թափ է ստանալու, վստահեցնում է ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը։ Խմբակցությունն օրենսդրական փոփոխությունների մի ամբողջ փաթեթ է մշակել։ Ուշադրության առանցքում տարբեր ոլորտների լրջագույն խնդիրներն են՝ փոքր ու միջին բիզնեսից մինչև ավանների փոխհատուցում և քրեա կատարողական հիմնարկներ։ Այն ռեսուրսը, որը ունի հայկինը, որը ունեն մեր կանայք, որոնք այստեղ այսօր հավաքվել են, ոչ մեկ թերևս չունի։ Մարգարետ Թետչերը մի հայտնի խոսք ուներ, ասում է, աշխարհում կորչում է այնպիսի մի կարևոր ռեսուրս, ինչպիսին կնոջ ռեսուրսն է։ Մենք թույլ չենք տալու, Գագիկ Ծառուկյանը երբևէ թույլ չի տալու, որ այդ ռեսուրսը, որը հավաքվել է մեր կուսակցությունում, որը ունակ է իրապես սարեր շրջել, իրապես կառուցել հզոր բարեկեցիկ բարգավաճ երկիր, որտեղ մարդիկ կվերադառնան և ոչ թե որտեղից մարդիկ կփախչեն, նաև ձեր շնորհիվ է, սիրելի կանայք։ ԲՀԿ կանանց խորհուրդն այսուհետ իր աշխատանքը նոր ղեկավար կազմով է շարունակելու պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանի հետ միասին խորհրդի աշխատանքները համակարգելու են նաև նրա տեղակալներ Թամարա Պողոսյանն ու Մարինա Մարկարյանը։ Խորհրդի որոշմամբ նաև 5 նոր հանձնաժողով է ձևավորվում՝ գաղափարախարոշչական, գյուղատնտեսական, սոցիալական, առողջապահական և կրթական։ Մեր աշխատավորն այդպիսին է, ավելի շատ հանդիպումներ տեղերում, արտագնա նիստեր, կազմակերպություններում, որպեսզի մենք հնարավորություն ունենանք բոլորի հետ շփվելու, լսելու և այս հանդիպումները դարձնելու ավելի արդյունավետ։ Ես կոչ եմ անում այն բոլոր հնարավորությունները, որ ստեղծված է պարոն Ծառուկյանի կողմից Բարգավաճ Հայաստան կուսակցության մեջ, արդյունավետ օգտագործենք։ Խորհրդի առաջին նախագահ Գոհար Ենոքյանը թեև զբաղվածության պատճառով այլևս չի զբաղեցնելու միևնույն պաշտոնը, սակայն շարունակելու է աշխատանքն ի նպաստ խորհրդի զարգացման ու ամրապնդման։ Կուսակցության կայացման և մեր երկրի բարգավաճման գործում ունեցած նշանակալի ավանդի համար Գոհար Ենոքյանը ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի անունից շնորհակալագիր և խորհրդանշական հուշանվեր է ստանում։ Խորհրդի անդամները վստահ են, միասնական ջանքերով դեռ բազմաթիվ նվաճումներ են ունենալու։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։